Բարոսյան, դուք որպես ամերիկագետ նաև միջազգայիններ գետ, ինչ կանխատեսումներ ունեք ընտրությունների արդյունքների հետ կապված եւ այդ արդյունքները ոնց կարծեն հատկապես Հայաստանում։ Իհարկե կանխատեսում անելը բարդ երևույթ է եւ ճիշտ երևույթ չէ, մանավանդ այս պարագայում, այսպես լարված պարագայում տարբերությունը տեխնացիների այդքան էլ մեծ չէ։ Ես կարծում եմ, որ ընտրողների մեծամասնությունը ձայն է տալու Կամալա Հարիսին, բայց թե ընտրիչները ինչպես կընտրեն, սա իհարկե այլ պատմություն է, հաշվի առնելով Միացյալ Նահանգներում ընտրությունների առանձնահատկությունները, մեխանիզմների առանձնահատկությունները, իհարկե դու կարող ես ավելի շատ ձայն հավաքել, քան քո հակառակորդը, բայց քո հակառակորդը կարող է քեզ հաղթել այնպես, ինչպես եղավ 2016 թվականին Հիլարի Քլինթոնի պարագայում, երբ 3 միլիոնով ավել ձայն հավաքեց ընտրողների ձայներ, բայց ընտրիչների ձայների հաշվարկի արդյունքում եւ Թրամփի թիմի պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում այդ ճոճող նահանգներում մասնավորապես Թրամփը դարձավ Միացյալ Նահանգների նախագահ։ Այնպես որ ես կարծում եմ կանխատեսումները պետք չի կանխատեսում անել, պետք է ուսումնասիրել նախ սոցիոլոգիական հարցումները ոչ միայն ընտրողների, այլ նաև կոնկրետ նահանգներում հասկանալու համար, թե մոտավորապես ինչ պատկեր կարող լինել, բայց ասեմ, որ բավականին մոտ են դիրքերը երկու թեկնածուների, նաև ավելացնեմ, որ գրանցված դեմոկրատների քանակը Միացյալ Նահանգներում շատ ավելի մեծ է, զուտ ֆիզիկապես քանակական առումով շատ ավելի մեծ է, քան գրանցված հանրապետականների, այնպես որ սա է շատ կարևոր նյուանսը, որ պետք է հաշվի առնել, բայց իհարկե ընտրողները վերջին հաշվով առաջնորդվել են անձնական պատկերացումներով, անձնական մոտեցումներով եւ իրենց պետության ապագայի նկատմամբ անձնական պատկերացումներով։ Պարզակցան Կամալա Հարիսն ուշագրավ հայտարարություն արել մասնավորապես Արցախ հայերի վերադարձի համար, դա կապելով հայերի արժանապատվության վերականգնման հետ։ Սա ընդհանրապես նախընտրական խոստում է այնտեղի հայերին, թե քաղաքականության մաս կարող է դառնալ եւ դրան զուգահեռ Հայաստանի իշխանությունների հայտարարությունն ու գործողությունները։ Դե իհարկե նախընտրական փուլում ցանկացած հայտարարություն պետք է առաջին հերթին դիտարկել հենց նախընտրական տրամաբանության մեջ, ցանկ նույնպես պետք է այդպեսինը, որպես այդպեսինը դիտարկել, մանավանդ եթե հաշվի առնենք այն փորձը, որ մենք ունեցել ենք Միացյալ Նահանգների տարբեր նախագահներ տեխնացու եղած ժամանակ, սկսած Բիլ Քլինթոնից, հայտարարել են ցեղասպանության ճանաչման մասին եւ դա որպես առաջնահերթություն են համարել Հայաստանի նկատմամբ արտաքին քաղաքականության տեսանկյունից, բայց իրականում դրան չեն հասել, այսինքն ճանաչման փաստ որպես այդպեսին չի եղել, եւ միակը ասելության Բայդենն էր, որ խոստացավ եւ արեց, բայց արեց ոչ թե որովհետեւ խոստացել էր եւ ոչ միայն խոստացել էր, այլ որովհետեւ համապատասխան աշխարհակաղակական իրավիճակներ էր դա թելադրում, այդ թվում Թուրքիային, Թուրքիայի նկատմամբ ճնշումներ գործադրելու ցանկությունը եւ կարեւորությունը հենց պատմաքաղաքական այդ փուլում։ Այնպես որ սա կարծում եմ պետք է դիտարկել եւ որպես նախընտրական խոստում, բայց միևնույն ժամանակ, եթե խոստումը փորձում է տեխնացում չկատարել, իհարկե հայկական համայնքը, հայկազգական կազմակերպությունները այստեղ արդեն ճշմարտ մեխանիզմներ կարող են կիրառել կոնկրետ այդ տեխնացուի դեմ հետագայում նրա հաղթանակի բարելավում։ Բայց եթե Հայաստանի իշխանությունները չեն խոսում այդ մասին, ավելի հաճախ։ Իրականում Հայաստանի իշխանությունները այստեղ առանձնապես անելիք էլ չունեն, այն առումով, որ վերջի վերջո խոստումը տրվել է ոչ թե Հայաստանին կամ Հայաստանի իշխանության, այլ խոստումը տրվել է Ամերիկային, Ամերիկայի քաղաքացուն, ով ընտրելու է նախագահ։ Այնպես որ խոստման հասցեատերը վերջի վերջո հենց ամերիկացիներն են։ Տեսեք, մեծ հաշվով մենք տեսել ենք Թրամփի քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ կամ ընդհանրապես արտաքին քաղաքականությունը Թրամփի, եւ այդ քաղաքականությունը այդքան էլ ակտիվ չի եղել մեր ուղությամբ, մենք առաջնահերթություն չենք եղել Միացյալ Նահանգների համար, նկատի ունեմ Հայաստանը։ Թրամփի հաղթանակի պարագայում ես կարծում եմ առավել կոշտ դիրքորոշումներ են լինելու Իրանի նկատմամբ եւ ավելի մեծ ակտիվություն է լինելու Իսրայելին աջակցելու ուղությամբ Թրամփի վարչակազմի պարագայում։ Միաժամանակ Թրամփը իր հարաբերությունները մեղմացելու Ռուսաստանի հետ, ինչից կարող ենք մենք բնականաբար օգտվել, եթե սանկցիաները դուրս գան եւ այլն, այսինքն սա իհարկե կարող է ունենալ նշանակություն։ Կամալա Հարիսի պարագայում կարծում եմ, որ նման է լինելու իր արտաքին քաղաքական հիմնական ուղությունները Բայդենի վարչակազմին, նույնական չեն լինելու, այսինքն հայլային, այսպես ասենք, տարբերակը չի լինելու, բայց նույնական է լինելու շատ հարցերի շուրջ եւ միգուցե ակտիվությունը նորից լինի։ Այդքան չի լինի ակտիվ, որքան Բայդենի օրը, որովհետեւ Բայդենը տանձնական ներդրումներ ուներ Հայաստանի նկատմամբ ակտիվ քաղաքականության, այն առումով, որ ինքը շատ լավ ճանաչում էր տարածաշրջանը, շատ լավ ճանաչում էր հայ-թուրքական կոնֆլիկտը, շատ լավ ճանաչում էր Լեռնային Ղարաբաղի խնդիրը, եղել էր սենատոր արտաքին հարաբերությունների անձնաժողովի նախագահ եւ մեր լոբիստների հետ ակտիվ աշխատել էր տասնյակ տարիներ, հետո փոխնախագահի պաշտոնում ակտիվ արտաքին քաղաքականության մեջ ներգրավված, այնպես որ ինքը տեղյակ մարդ էր եւ իր թիմներ դրանից տեղյակ են բնականաբար, այդ թվում իր նախին խորհրդական եւ ներկայիս վերկարտուղար Բլինքենը։ Այնպես որ ես կարծում եմ, որ
ցանկացած պարագայում, ցանկացած տեխնազոյի հաղթանակի պարագայում լուրջ աշխատանք կանելու, բայց այն ակտիվությունը, որը մենք այսօր ունենք, ես չեմ կարող ընդնել, որ Քամալա Հարիսի պարագայում եւ նրան նոր թիմի պարագայում լինելու։ Շնորհակալություն։